չի բացառվում, որ առաջիկայում բարձրանան գազի եւ էլեկտրաէներգիայի սակագները։ Մեր մոտ գազի եւ էլեկտրաէներգիայի սակագինը փոխկապակցված է դրամ դոլար հարաբերության հետ։ Այդպես է հաշվարկված սակագինը։ Այսինքն չի բացառվում, որ այդ երկու կազմակերպությունները իրենց տնտեսական իրավիճակի ծննելով տարվա վերջին կամ եկող տարվա սկզբին դիմեն հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով սակագինը բարձրացնելու, որտեղ դրա համար բոլոր հիմքերը ունեն։ Հայաստանի կառավարությունը եւ համապատասխան կարգավորող մարմինները պետք է քայլեր ձեռնարկեն այդ ուղղությամբ։ Եթե հնարավոր է դա անել, պայմանավորվել, որ ռուսական ընկերությունները, որոնք ներկայացված են այնտեղ, հենց այդ նույն ռուսգազարտը կամ էլեկտրոցանցը, իրենց վճարումները, դրամը ոչ թե վճարումները կատարեն ռուբլով։ Դոլարի պահանջարկը տնտեսագետը պայմանավորվում է Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներով եւ ռուբլու փոխարժեքի անկմամբ։ Չի բացառում, որ այսօրվա հայկական շուկայում հիմնական խաղացողները դրանք ռուսական կապիտալի, ռուսական տնտեսություն ներկայացնող կամ կապիտալ ներկայացնող կազմակերպություններն են, ասենք հայ-ռուս գարդարտը կամ էլեկտրոցանցը, որոնք իրենց ամենամսյա հավաքագրած դրամները մտցնում են շուկա եւ դրանով դոլարի պահանջարկ ունենալով դոլարի կուրսը բարձրացնում են։ Դրամի արժե ձեռքումը ամենաշատը իրենց մաշկի վրա զգալու են քաղաքացիները, ներկրված ապրանքը քթանկատա։ Պարոն Խաչատրյանի խոսքերով բոլորովին այլ պատկեր կլիներ, եթե Հայաստանում ազատ մրցակցային շուկա լիներ։ Եթե մեր մոտ ներկրողները 1-ը 2-ը չլինեին, որոնք էլ պայմանավորում են շուկայում գնելը, մենք կզգայինք տարբերություն, այսինքն եթե նույնիսկ 30-40, ինչ որ 10-15%, այսպես ասեմ, տեղի ունենա արժե ձեռքումը, գների բարձրացումը կարող ենել 2-3%, որտեղ կնեն մրցակցություն, բայց քանի որ չկա տնտեսության այս կառուցվածքի դեպքում, բոլոր դեպքերում բարձանալուց է իջնելուց է միշտ մենք քաղաքացիներ դժվարաց ենք դնում։ Հայաստանի դեղարտադրողների եւ ներմուծողների միության նախագահ Սամվել Զաքարյանի խոսքերով դեղերի գների բարձրացումն անխուսափելի է։ Հայաստանում սպառվող դեղերի 90%-ը ներմուծվում է։ Նաեւ գազի դեղական արտադրողների արտադրանքի վրա, քանի որ հումքը նույնպես դրվում է արտասահմանյան երկրներում եւ ներմուծում Հայաստան։ Իսկ Կենտրոնական բանկը շարունակում է պնդել, որ արտարժույցի շուկայում տեղի ունեցող երևույթները կրում են կարճաժամկետ բնույթ և հաստատում է իր պատրաստակամությունը կայունացնել իրավիճակը հնարավոր գործիքների միջոցով։